Վիլյամ Սարանյանի տուն թանգարանի պաշտոնական բացումից 1 օր առաջ, օգոստոսի 31-ը, Ֆրեզնոն հրճակում է մեծանուն գրողի օր։ Ամեն ինչ սկսվում է վաղ առավոտյան Ֆրեզնոյի քաղաքապետարանում, հերթական նիստը մեկնարկում է ավանդական աղոթքով։ One nation under God, indivisible, with liberty and justice for all. Աղոթքից հետո էլ մինչև օրակարգին անցնելը հատուկ խոսքով ելույթ է ունենում քաղաքային խորհրդի նախագահը և ընթերցում քաղաքապետարանի հատուկ որոշումը, ըստ որի օգոստոսի 31-ը հրճակվում է Վիլյամ Սարոյանի օր։ Mr. Sarorian is known across the city. Պարոն Սարոյանը հայտնի է ամբողջ քաղաքում եւ կարծում եմ կարեւոր է արժեվորել նրա թողած հետքը։ Նա Ֆրեզնոյի լեգենդն է դարձել։ Հայ համայնքն էլ է Ֆրեզնոյի համար շատ կարեւոր դարձել նպաստելով մեր քաղաքի զարգացմանը եւ Սարոյանն այն անհատներից է, որն ամբողջությամբ ներկայացնում է Ֆրեզնոյին հայ համայնքի տված արժեքները։ Ֆրեզնոյի քաղաքապետի խոսքով էլ ով անձամբ է տեսել Վիլյամ Սարոյանին, այս միջոցով քաղաքը հարգանքի տուրք է մատուցում այստեղ ապրած ու ստեղծագործած հանրահայտ գրողին։ I love to read and I read some his books. Ես սիրում եի կարդալ եւ սիրում եի կարդալ նրա գրքերը։ Հիմա չափազանց հուզիչ է հանրահայտ գրողին եւ նրա թողած գրական ժառանգությանը Ֆրեզնոյի հայերին այս կերպ հարգանքի տուրք մատուցելը։ Ինտելեկտուալ ռենեսանս հիմնադրամի տնօրեն Հակոբ Հակոբյանը, ով ամենասկզբից է ծանոթ այս որոշման առաջարկին, մի փոքր հուզված փաստում է, որ հենց այդպես էլ պետք է լիներ։ Սարոյանը ասում էր, որ ես գիտեմ, որ բոլոր մարդիկ պետք է մեռնեն, բայց միշտ մտածել եմ, որ իմ դեպքում բացառություն կարվի, եւ փաստացի այդ բացառությունը արված է։ Որոշումից 1 օր անց մեծանուն գրողի ծննդյան օրը, օգոստոսի 31-ին, էլ իր դռները կբացի Սարոյան Հաուսը, գրողի տուն թանգարանը, որի ձեռքբերումն ու արդիականացումը պատկանում է Ռենեսանս հիմնադրամին, արդեն իսկ պատրաստ է, որի հանդիսավոր բացման արարողությունը տեղի կունենա նույն օրը երեկոյան։ Տիգրան Զարեան, Էդվարդ Պետրոսյան, Pan Armenian TV.